Լոռոմարս կենտրոնում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցության ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը եւ նրա թիմակիցները շարունակում են վանաձորցիներին ներկայացնել նախընտրական ծրագրերը։ Հերթական հանդիպումների առաջին կանգառը վանաձորի 31-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունն էր, որտեղ Մամիկոն Ասլանյանը նախ ծանոթացավ նուհի պայմաններին, բայց ճանապարհին փոքրիկների կողքով անտարբեր անցնել Ասլանյանը չի կարողանում։ Հերթով գրկում է ու նշում, այս հարկի տակ պատասխան հատվությունն ավելի է մեծանում, ի վերջո Վանաձորի նորեջը առաջին հերթին այս փոքրիկների լավ ապագայի համար է։ Մարդկանց մոտ ստեղծված է մի այնպիսի կարծրատիպ, որ հնարավոր չի ոչինչ փոխել, որ երկար տարիներ կուտակված այս խնդիրները հնարավոր չի այլևս լուծել։ Ես էլ ասում եմ, նայելով այս ձեր երեխաների, ձեր հրաշք երեխաների աչքին, ասում եմ, որ հնարավոր է փոխել, հնարավոր է փոխել հենց մեր միջոցով, հնարավոր է փոխել այն դինամիկ, գրագետ, կիրթ մարդկանց թիմի միջոցով, ովքեր այսօր հանձն են առել կամ ստանձնում են քաղաքի ապագա կառավարումը։ Ասում եմ, հնարավոր է, որովհետև այսօր ոչ իրատեսական որևէ բան որևէ մեկը չենք ասում, այսօր չենք խոստանում, որ այսինչ օրը այսինչ բանը կլինի, բայց դատելով մեր ներքին մղումին, դատելով մեր ցանկացածից ապրած կյանքից եզրակացություններ անելով, մեր ներքին մղումները շիտակությունը իմանալով, հաստատապես հայտարարում ենք, որ Վանաձոր քաղաքում բացելու ենք նոր էջ։ Եվ այս անգամ ես միացել եմ այն թիմին, անկուսակցական չեմ, բայց այս անգամ միացել եմ այն թիմին, որպեսզի մենք առողջ լավ թիմով կարողանանք այս անգամ իրականացնել այն բոլոր ծրագրերը, որոնք նախանշվում են։ Ասեմ, որ ես պատիվ ունեմ լինել այս թիմում, ինձ շրջապատում են շատ պարկեշտ մարդիկ, որոնք ցանկանում են լծվել այս աշխատանքին։ Եվ ես կոչ եմ անում, ես նաև հորդորվում են, որպեսզի դու բոլորը լավ խորը, մեր թեկնածում արժանի թեկնածում է։ Յուրաքանչյուր ուզի, որ ընտրություն են կատարում, ցանկանում ենք ընտրել ամենալավը, դա կլինի կենցաղային, դա կլինի մեծ գնում, ինչ որ մի բան, որ ձեռք բերում ենք, ուզում ցանկանում ձեռք բերել, մենք համակրում ենք, մենք տեստում ենք, զգում ենք, փորձում ենք համտեսել, եւ այդ ամենի արդյունքում մենք որոշում ենք կայացնում։ Եվ ես վստահեմ, որ պետք է որոշումը կայացնենք իրոք մեր թեկնածուների, որը ոչ միայն խոստումներ է տալիս, այլ ես վստահեմ, որ այդ ընտրվելու դեպքում այդ խոստումները պետք է իրականացվի։ Ճիշտն ասած, անձնական համակրանք կա, վստահություն կա համեմատաբար մյուս թեկնածուների։ Տպավորությունս մեծ է, պիտի ասեմ, նախախնամությունը ևս մեծ է ինձ մոտ, որովհետև համոզված եմ, կա ներքին հավատ, որ նոր էջը, որ պիտի բացվի մեր քաղաքի համար, բնականաբար ցանկացած նոր էջ ունենում է նախաբան, այդ նախաբանը պիտի լինի քաղաքի նախակրթարանները, եւ ամեն լավ բան, ամեն լույս պիտի սկսվի վառվել նախակրթարաններից։ Եկեք անենք այս այնպես, որ այս մանկությունը լույսեր շատ ունենա, գույներ շատ ունենա։ Ես համոզված եմ, այդ հրաշագործ փայտիկը անպայման պարոն Ասլանյանը ունի իր հոգում պահած, եւ պիտի ներդնի հանուն մեր փոքրիկների։ Մանկապարտեզում նախընտրական ծրագիրը ներկայացնելուց զատ Մամիկոն Ասլանյանը ծանոթացավ նուհի ու թաղամասի խնդիրներին, որոնցից օրակարգային լուծում է պահանջում նախկին կաց Սայատան խողովակի անմխիթար վիճակը, այն ուժեղ քամիներից տեղաշարժվում է եւ կարող է տապալվել, վնաս հասցնելով բնակիչներին։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, որ կփորձեն խնդրին օր առաջ լուծում տալ։ Կփորձեմ նաև արտակարգ իրավիճակների նախարարության եւ պատկան մարմինների հետ այս հարցը բարձրացնեմ, որպեսզի այս խնդրին տրվի շուտափույթ լուծում, որովհետեւ այդ խողովակը գտնվում է իր այդ ամրացման հիմքերի հետ մանկապարտեզին գրեթե կից ու շատ վտանգավոր երևույթ է, հաշվի առնելով ուղղակի չեմ ուզում ավելի վատը մտածեմ, հուսով ենք, որ այդ հարցին շուտափույթ լուծում կտանք։ Մամիկոն Ասլանյանի ու նրա թիմակիցների հաջորդ կանգառը Վանաձորի Տարոն 2 թաղամասի շենքերից մեկի բակում էր։ Այստեղ ակտիվ հարց ու պատասխանի միջոցով բնակիչները տեղեկացան նախընտրական ծրագրերին, իսկ հյուրերը խնդիրներին։ Այստեղ բնակիչներին մեծապես անհանգստացնում է գիշերային լուսավորության բացակայությունը, թափառող շներն էլ երկրորդ հրատապ լուծում պահանջող խնդիր։
հարցին է։ Քաղաքային տնտեսությունը պետք է տանել դեպի առողջացում, ասում է Մամիկոն Ասլանյանը, ըստ նրա այս թիմը պատրաստ է դրան։ Վանաձորի նորեջում մասնակցային կառավարում է լինելու, իշխանությունը հասարակությունն է, բարձրաձայնված ցանկացած խնդիր պետք է դառնա, քննարկման առաջ կա և պետք է տրվեն համապատասխան լուծումներ։ Ավելի լավ է դուք ինքներդ էլ մտնեք նույն իշխանության մեջ, մտնեք այն մարդկանց մեջ, ովքեր իրականացնում են այդ կառավարումը, և դուք ինքներդ ներսից իրականացնեք այդ փոփոխությունները, որովհետև փոփոխությունների կարիքը իրականում կա, որովհետև փոփոխությունները բոլորիս համար են, և ամեն փոփոխություն իր հետ բերում է նոր հույս։ Տարոն երկու թաղամասում հանդիպումը շարունակվեց մեկ այլ Բաքում, որտեղ ևս հյուրերը նախ խոսեցին իրենց անելիքներից, հետո ծանոթացան բնակիչներին հուզող հարցերին. Աշխատատեղերի ստեղծում, գիշերային լուսավորության ապահովում, խաղահրապարակների ու այգու առկայության անհրաժեշտություն, բնակիչները այս և այլ խնդիրների լուծումն են ակնկալում Մամիկոն Ասլանյանից։ Վերջինս խոսեց այն ծրագրերից, որոնք ընտրվելու դեպքում իրենց հետ կբերեն ու Վանաձորում ոչ միայն նոր էջ կբացվի, այլև նոր թափ կստանա քաղաքաշինությունը, 20 միլիոն ենթակառուցվածքների զարգացման համար, հսկայական գումարներ ճանապարհների հիմնանորոգման համար, կարի արտադրամասի բացման հնարավորություն և այլն։ Սրանք այն առանցքային խոստումներն են, որոնք Վանաձորում միանգամից են նկատելի դարձնելու դրական փոփոխությունները, ասաց Մամիկոն Ասլանյանը։ Բարեփոխումներ իրականացնելու համար Մամիկոն Ասլանյանին ու նրա թիմակիցներին առաջին հերթին անհրաժեշտ է վանաձորցիների օգնությունը։ Ես միայն վանաձորցիների օգնությունն եմ կարևորում, ուրիշ ոչ մեկի օգնությունը չեմ ուզում։ Մնացածը դրանք բոլորը պրակտիկ խնդիրներ են լուծելիության շարքին պատկանող, բայց վանաձորցու տված ձեռքը պիտի ուղղակի պինդ բռնած պահել, որ վանաձորցին ինքը զգա, ինքը այդ երևույթի մեջ է, ինքը այդ պրոցեսի մեջ է, ու վանաձորցին զգա, որ դու իրենն ես ուղղակի։ Քեզ համարի իրենը ամենակարևորը, ինձ թվում է ցանկացած պաշտոնյա պիտի երբևէ չկարողանա կտրվի այդ մարդկանցից, այդ մարդկանց օրվա հոգսից, օրվա խնդրից, որովհետև խնդիր լուծելը չի ամենամեծ առավելությունը, կարեկից լինելը իմ կարծիքով, մարդուն հասկանալը և մարդուն ուղղակի ինչ-որ ընկերակից լինելը, Վանաձորցին այսօր դրա պակասը շատ ունի։ Ընկալիքներ ունեմ, հուսով եմ, որ շատ լավ է լինելու։ Ինչպես մեր նորանշանակ վարչապետն է ասում, հանրապետության կախարդական փայտիկ իհարկե գոյություն չունի, և մենք չպետք է անմիջապես քնենք, արթնանանք ու հրաշքներ տեսնենք, այնպես որ մենք լցված ենք սիրով, հավատով, ապագայի հանդեպ, ու ամենակարևորը այս անկեղծությունը այս պահին ինչ շատ գրավեց, կարծում եմ, քաղաքապետի թեկնածուն ապագա շատ անկեղծ է ու թափանցիկ, դրան կարելի է հավատալ։ Մենք բոլորս շատ գոհ ենք իրենից և հույս ունենք, որ կանեն, ինչ որ ասենա։ Ինքը շատ լավ, պարս, ազնիվ, աշխատասեր մարդա, մեծ հույսեր ունենք։ Առաջ տողը ինչ ենք գրելու, գրելու ենք միասնություն, միասնություն, որ ունենանք, մենք ավելի ուժեղ կլինենք, ու կունենանք մեր երազանքների Վանաձորը։ Տարոն երկուսում ևս մեկ հանդիպում է տեղի ունենում մեկ այլ Բաքում, այստեղ ևս մարդա շատ էր, սակայն քաուզարշավը փոքրինչ այլ ընթացք ստացավ, թաղամասի բնակիչները իրենք ներկայացրեցին հանրապետական կուսակցության ցուցակը ու վերահաստատեցին իրենց վստահությունը։ Բոլորդ գիտեք, պարոն Ասլանյանի հետ միասին, եթե հավատանք և մեր քվեն տանք հանրապետական կուսակցությանը, մենք ավականիներ ենք ընտրելու, ուրեմն մեր ավականիների ցուցակում ես ուղղակի մեր Տարոնից ասեմ, մեր Դավիթավյան Վահակը, մեր Կարեն Պարավյանը, մեր Ռևազյան Արամը, այստեղ ուրեմն մեր անձամբ մեր Դավեկանը, որովհետև այ Արմանն է ձեր մատից, մյուսն է մյուսը, թե չէ մարդիկ կան, չգիտես դրանք այդ որտեղից է։ Ուրեմն անձամբ մեր շենքից, մեր Գևորիկը, մեր Մուրադյան, Լիլիթը, Լիլիթյասկը ո՞նց է, մեր սպորտսմենը։ Ուրեմն եթե տեսեք ինչքան մեր այս շրջանից ավականիներ կունենանք, իսկ որևից է հարց լուծելու համար, դու գիտեք քաղաքապետարանում այդ հանձնաժողովով պետք անցնի այդ հարցը։ Ակնկալիքները նրանով, որ իր խոստումներն ինքը միշտ էլ ասացը կատարում է։ Շատ հաճելի մարդ է, մենք հաճախակի նայում ենք ֆորտունան ու հաճելի է, բոլորս ընտրելու ենք իրան, անկեղծ, ես Ծարունի չորս բանը բոլորս պտընտրենք Ասլանյանին, անկեղծ, դա հետ միասին նրա ավականներին, Սարգսյան Արմանը, որ բոլորիս համար հաճելի է, Վահագը, բոլորիս համար հաճելի է, շնորհքով տղաներին։ Մարդու ինտելեկտը,
գիտելիքները, տիրապետերն իրա գործին, դրանք ահագին պատճառ կարող են լինել, որ մարդը հույս ունենա նրա հետ կապի իր հույսերը։ Շատ լավ տպավորություն ունեմ, շատ գրագետ, խելացի, ամենակարևորը, որ աշխատածա, ինքը պետական գործի իմաց մարդա, ու այսօրվա դրությամբ բոլորս էլ մեր հույսը, մեր հավատը դնում ենք իրա վրա, ինքը կարա ամեն ինչ անի։ Այսպիսով Քարոզարշավի հերթական օրը ավարտվում է վստահության նոր ալիքով ու որ կարևոր է բացահայտվում են նոր խնդիրներ, որոնք Վանաձորի նորեջում լուծված են լինելու։